Սա ավելի լուրջ բաներից կան Նիկոլ Փաշինյանի թուրքական երազանքը կյանքի կոչող մի խումբ էժանագին սպասարկումների, որոնց անունը այլևս դաջված է պատմության մեջ որպես Էրդողանի, Ալիևի և Նիկոլ Փաշինյանի դավաճանական ծրագրի մի վինտիկ, մի շիշ ծիրուն կա, մի շիշ ծոր կա ես կասել, ցավում է մեջները մարդիկ կային ու միջև ես ամենիչը, երևի լավ չէի ճանաչում, արգում էի, հիմա հասկացա, որ անգամ բարևի արժանի չեն եղել, ու մնաց ավելի լուրջ վերաբերմունքի, ես նրանք այդքան չկան, որ մենք իրենցից խոսենք, որովհետև Չարիքի մայր մեղուն, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանն է, այն պահից, երբ որ կվերանա Նիկոլի քաղաքական գոյությունը, այդ պահից իր բոլոր նաև ձեր հիշատակված, նաև այլ տեղերում աշխատող սպասարկումները կդառնան պարզապես պատմության աղբամանում նետված ու վերաօգտագործման չենթակա, այսպես ասած, տոքսիկ թափոններ, այդ թափոնները շատ են, Նիկոլ Փաշինյանի բրյուսելյան այցի մասին շատ է խոսվել, դա նորից կրկնեմ, որ սա ազգային աղետ է, գիտեք, ամեն անգամ ինձ հարցնում են մարդիկ, ովքեր Նիկոլին չեն սիրում, բայց ասում են լավ, ընդդիմությունը ինչ ասում, բա որ հիմա ինչ հնարավոր փոխել, ես այդ մարդկանց ամեն անգամ հաստերով ասում եմ, ժողովուրդ ջան, եթե նոյեմբերի 9-ից հետո Նիկոլը չլիներ օրինակ, Գորիս Կապանը չէր հանձնվելու, 240 կիլոմետր Կուբատլու Զանգելան հատվածը չէր հանձնվելու, եթե Նիկոլ Փաշինյանը այսպես կոչված չաղթեր խորհրդանական ընտրություններին, չդառնար նորից վարչապետ, Հայաստանի բանակցային փաթեթի մեջ կմնար Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, Միսկի խմբի համանախագաները մեզ հետ չեն խոսի այն համահարական տոնով, որը որ խոսում են, Բրյուսելում, Մոսկվայում, Վաշինգտոնում հայկական շահը ներկայացնող, փաստարկված ներկայացնող մարդիկ կլինեին, ես երկու կարևոր բան եմ բերել, որպես ապացուց, ժողովուրդ ջան, տեսեք, Բրյուսելում Եվրոպական միությունը դեռևս 17 թվականին ճանաչելա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որպես արցախյան հակամարտության կարգավորման սկզբում, դա պեչակած, ստորագրած, վավերացրած, Եվրոպական միության անդամ բոլոր խորհրդարանների կոմից վավերացված, Եվրոպարլամենտով վավերացված, կնիքը դրած փաստաթուղթ տա, սևով սպիտակի վրա գրած է, ինչքան սրիկա պետք կլինել, որ գնալ Եվրոպական միություն, որը փաստաթղթով պարտավոր է ճանաչել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ունդե այդ իրավունքը խուրդել, ունդե այդ իրավունքը վաճառել, ունդե այդ իրավունքը չպաշտպանել, ես պարզապես զարմանում եմ, դա էլ Սերժի թողած ժառանգությունն էր, ստորագրած թուղթ, բարատ, որտեղ Եվրոմիությունը ասում է, որ ճանաչում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, այդ ինչ փոխվեց 5 տարվա մեջ, ինչ փոխվեց, փոխվեց մի բան, թուրքական դերածոն եկավ իշխանության Հայաստանը, և ես ապացույցները կարող եմ շարել ժամեր շարունակ, այսօր էստեղ ենք, արդյոք նախարարությունը վաղուց իր ֆունկցիան չի կատարում, ես դիմել եմ, հիմա էլ եմ դիմում, բոլոր են հայրենասեր մարդկանց, ովքեր դեռևս էստեղ աշխատում են, այդ թվում դեսպաններին, դուրս եկեք, դուք մակոնցի թայը չեք, ամոթ է, մի կոպեկ, երկու կոպեկի խաթր մի մնացեք, ես սրիկաների սպասարկու գոմում, ամաչելու եք ձեր արածիանը, հարտակին գործերի նախարարությունը այլևս Հայաստանի Հանրապետության չէ, Ադրբեջանի և Թուրքիայի դուքյանն է այստեղ դրած, կներեք այս շենքը չէ այստեղ։ Այո, առավոտվանից այդ ահազանգերը մենք ստացանք մեր կուսակիցների հետ կապած, նոյեմբերյան Գյումրի, հետո տեսանք, որ մեր գործընկեր քաղաքական կուսակցությունների գրասենյակներում, անձնական տներում ակտիվիստների նույնպես խուզարկություն է գնում, Նիկոլ Փաշինյանը գնալու է ռեպրեսիաների նոր ալիքի, փորձում է ճնշել այս շարժումը, դուք գիտեք, ոչինչ չի ստացվում, ավելին ասեմ, Բրյուսելի վերջի խայտառակությունից հետո ես տասնյակ մարդկանց գիտեմ, որոնք միջև այդ վարանում էին, հլը հույս ունեմ, որ Նիկոլը լավ այդքան է դավաճան չի, որ Նիկոլը այդքան է Արցախը չի հանձնում, եկան տեսան, որ Նիկոլը գնաց և ապացուցեց անգամ են վարանող տատանվող մարդկանց, որ ինքը կոնկրետ այս գործի վրա է, Արցախը հանձնելու վրա է, էլ ինչ է պետք,
Եթե մարդիկ ես ամեն ինչը տեսնում են, գիտակցում են ու չեն պայքարում, ես զարմացած եմ։ Ուրեմն թող Էլենան ազնիվ ասեմ, որ իրանք սատարում են Էրդողանին, սատարում են Ալիևին։ Բայց ի պատի մեր հայրենակիցների պետք ասեմ, որ այս իրավիճակը անհանդուրժելի է Հայաստանի ճնշող մեծամասնության համար։ Ճնշող։ Ես Արցախում էի օրերս անձնական հարցերով, փողոցը մարդ չկար, որ ինձ չկանգնացնեն, ասել բանարսա, մեր վերջն ինչ ա լինելու, Տեր կանգնեք մեզ, օգնեք մեզ, մեզ չբրախեք, մենակ չթողնեք։ Ես այդ մարդկանց առջև մենք պարտավորություն ունենք։ Եթե մեզ պայքարը գնալեք, Արցախցուն թվում է, որ Արցախի համար է, չէ, այս պայքարը Միացյալ Հայաստանի համար է, այս պայքարը մենակ Արցախի ու Արցախցու համար չէ։ Մենք տեսանք, թե ինչ ա կատարվում Հայաստանի հետ, երբ որ մեզ այլևս թիկունք չի այն հզոր մեծ ուժեղ Արցախի, ուժեղ բանակով, իրար կոտրում ոգով, իր 12,000 քառակուսի կիլոմետրով։ Մենք տեսնում ենք, որ երբ որ չկա Արցախը, որպես պետականություն, թուրքը եկել մտել ա Վարդենիս, Սյունիք, Վայոցձոր, Արարատ, իմաստ թուրքը ամենուր է կա։ Ամենագլխավոր թուրքը նստած է Հանրապետության հրապարակում որպես վարչապետ, դրան սպասարկող մյուս թուրքերը նստած են այստեղ որպես այսպես կոչված նախարարներ, նրանք վաղուց նախարարներ չեն, նրանց պետք է կոչել իրենց թուրքական բառով, վեզիր են նրանք, վեզիր։ Այդ առնությամբ նաև Հայաստանի վերաբերող մասկար նշում է, որ Ադրբեջանի տարածքով Հայաստանի շրջաններ տարանցիկ ճանապարհի մասին։ Հասարակության համար որպեսի պարզվում, ինչ վտանգներ է սա ունեցած։ Այս սրիկա կա մի հատ անվտանգության խորհրդի քարտուղար, մի դուրս պրծուն, մի թեր մածք սորոսական։ Երեք ինքնը հարցազրույց է արել, տեսան, որ աղմուկը բարձրանում, տեսան, որ մարդիկ կատաղած են, իբր թե իր այն շալով մարկած դրում այշի տեղ։ Երկու հարց են իրանք գրել, իրանք պատասխանը չգիտեմ տեսել եք, չեք տեսել, ամեն խայտառակեցին։ Հարցը գրած, ինչու պետք է Հայաստանը օգտվի Նախիջևանի տարածքային բանկոմունիկացիա։ Մի կատաստրոֆիկ դեպիլություն, անբարոյականություն, այսինքն մարդկանց էշի տեղ դնելու քաղաքականությունը իրանց էշալով, իրանք շահունակում են, բայց մարդիկ էշ չեն, հայազգը էշ չի։ Հայազգը կարող է միամի տա մեծահոգի, բայց էշ չի։ Վստահեմ, կացի է տալու բոլոր այն մարդկանց, որոնք այս ժամանակահատվածում հայազգին իրան դրել են էշի տեղ, այդ կացին այդ մարդիկ ստանալու են։ Սա դեռ ծաղիկներն են, պատմության կացին, իրանք չեն դիմանալու, այդ կացը իրանք ստանալու են։ Աշոտյան։